իրավական շաբաթ։ Փոխհամագործակցություն իրավական ոլորտում Հայաստանի Եվրամիության նոր համաձայնագրով։ Եվրամիության հետ համաձայնագիրը մեծ հնարավորություններ է ստեղծում հակակոռուպցիոն պայքարի դաշտում։ Նոյեմբերի 24-ին Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև կնքվեց նոր համապարփակ և ընդլայնված գործակցության համաձայնագիր։ Փաստաթղթի շրջանակներում Եվրոպական Միության անդամ պետությունները և Հայաստանի Հանրապետությունը էլ ավելի կընդլայնեն իրենց համագործակցությունը տարբեր ոլորտներում։ Իրավական ոլորտում փոխհամագործակցության մասին իր ռեպորտաժում անդրադարձել է Ալիսա Չիլինգարյանը։ Եվրամիության և Հայաստանի միջև կնքված նոր համաձայնագրի արկայությունը արդարադատության փոխնախարար Վիգեն Քոչարյանը համարում է երկու կողմերի շահավետ համագործակցություն։ Փաստաթուղթը կարևոր է, հիմնարար նշանակություն ունի և Եվրոմիության համար, և Հայաստանի Հանրապետության համար։ Եվրոմիության համար այս փաստաթուղթը կարևորվում է նրանով, որ իր բովանդակությամբ, ֆորմատով, որոշակի առանձնահատկություններով նա իր տեսակի մեջ առաջինն է։ Հայաստանի Հանրապետության համար այն ընդհանուր առմամբ ստեղծում է շատ դրական, լավ հնարավորություններ մեր համագործակցությունը Եվրոպական Միության հետ տարբեր ուղություններով զարգացնելու, եղած կապեր էլ ավելի խորացնելու, ընդհանուր նպատակ ունենալով իհարկե բարելավելու քաղաքական, սոցիալական, տնտեսական վիճակը մեր երկրում։ Վիկտոր Ենգիբարյանը նշում է, որ արդարադատության ոլորտում համագործակցությունն այս պահին էլ կա, և կան նաև բոլոր նախադրյալները դրանք զարգացնելու համար։ 2001 թվականից սկսած Հայաստանի Հանրապետությունում իրականացվում են դատաիրավական ոլորտի բարեփոխումներ Եվրոպական Միության և անդամ պետությունների աջակցությամբ, խորհրդատվությամբ, նաև մասամբ որոշակի ֆինանսական աջակցությամբ։ Անցել է արդեն 16 տարի, ինչ այս բարեփոխումները սկսվել են, սակայն մենք կարծում ենք չենք կարող հպարտանալ արդյունքներով և ասել, հայտարել, որ մենք ունենք հեղափոխական փոփոխություններ և դրական փոփոխություններ մեր դատաիրավական համակարգում։ Արդարադատության ոլորտում հատկապես կարևորվում է փորձի փոխանակումը և Եվրամիության ստանդարտների ու նորմատիվ բազաների օգտագործումը Հայաստանում։ Այս առումով մենք նաև պետք է հաշվի առնենք, որ խոսքը չի գնում մեր օրենսդրության նույնացմանը եվրոպական չափանիշներին, ոչ, քանի որ, և դա հատկապես վերաբերվում է հենց նաև տնտեսական ոլորտին, քանի որ, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետությունը նաև հանդիսանում է Եվրազիական Միության անդամ, և այս ոլորտում մենք նույնպես ունենք մեր վրա ստանձնած շատ հստակ պարտավորություններ։ Համաձայնագրում առանձին դրույթներով անդրադարձ է կատարվում նաև ահաբեկչության կանխման, ինչպես նաև դրա ֆինանսավորման հարցերին։ Հայաստանի Հանրապետությունը հանդիսանում է հուսալի գործընկեր ահաբեկչության դեմ պայքարում, և այդ հանգամանքը ուղղակի արձանագրվում է համաձայնագրի տեքստում, և կողմերը նպատակ ունեն էլ ավելի խորացնեն համագործակցությունը այս ոլորտում, և ես կարծում եմ, որ և ահաբեկչության դեմ պայքարում, և փողերի լվացման ուրեմն դեմ պայքարի ոլորտում միջուկային մասայական ոչնչացման զենքի տարածման դեմ պայքարում մենք ունենք մի շարք ուրեմն ստանձնած միջազգային պարտավորություններ, որոնք հստակ կատարում ենք, և համաձայնագրում ուղղակի նախատեսվում է լրացուցիչ համագործակցության այդ ոլորտում։ Խոսքը հիմնական տեղեկատվության փոխանակման մասին է, այսինքն մեր ոստիկանությունները, հատուկ ծառայությունները պետք է ավելի ինտենսիվ միմյանց հետ աշխատեն, փոխգործակցեն ընդհանուր նպատակի համար, որն է ահաբեկչության դեմ պայքարը։ Բանախոսները նշում են, որ թեև համաձայնագրով անդրադարձ է կատարվում բոլոր ոլորտներին, սակայն ցանկացած հարցում էլ Հայաստանի շարքային քաղաքացին չի կարող անմիջապես գալ դրա ազդեցությունը։ Քաղաքացին անմիջականորեն նշված համաձայնագրից գործողությունից տարբերությունը չի կարող զգալ, ինչու, որովհետև այս համաձայնագրում նախատեսված չեն դրույթներ, որոնք ուղղակի կվերաբերվեն քաղաքացիների, նրանց իրավունքների կամ պարտականությունների ծավալին, այսինքն ազդեցությունը պետք է լինի միջնորդված
այսինքն այն համագործակցությունը, որ մենք ակնկալում ենք կբերի դրական արդյունքներ, այդ դրական արդյունքները արդեն շոշափելի կլինեն մեր բոլորի համար։ Հայաստանի շարքային քաղաքացին այս պայմանագրի ազդեցությունը կզգա այն ժամանակ, երբ որ կկատարի անկաշկանդ ընտրություն, կձևավորի իշխանություն, լեգիտիմ իշխանություն, և ինչից հետո, որ կկարողանա իշխանությունից պահանջել ոչ միայն այս պայմանագրի, այլ բազմաթիվ այլ պայմանագրերի և բարեփոխումների որակական դրական ընթացքը։ Եվրոպական միության և Հայաստանի միջև կնքված համապարփակ գործակցության համաձայնագրում հակակոռուպցիոն պայքարի ուղղությամբ ևս պարտավորություններ են ամրագրված։ Եվգենիա Համբարձումյանն անդրադարձել է համաձայնագրի այս հատվածին։ Մանրամասներ ռեպորտաժում։ Եվրամիության և Հայաստանի միջև կնքված համաձայնագրով հակակոռուպցիոն պայքարի ոլորտում կարևորվել է հակակոռուպցիոն անկախ մարմին ունենալու գաղափարը։ Այս տարի արդեն իսկ ստեղծվել է այդ մարմինը, որի հիմնական խնդիրները կլինեն հակակոռուպցիոն կրթության իրականացումն ու կոռուպցիայի կանխարգելումը։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի նախագահ Կարեն Զադոյանը նշում է, որ դեռևս շարունակում է խնդիր մնալ հակակոռուպցիոն հանցագործությունների մասով մասնագիտացված իրավապահ մարմին չունենալը։ Կարծում ենք, որ սա լուրջ խնդիր է և շատ կարևոր է, որ երկրի քաղաքացիները, նաև ԶԼՄ-ները, լրագրողները տեղյակ լինեն պաշտոնատար անձանց գույքի և եկամուտների մասին, այն պետք է ոչ միայն թափանցիկ դառնա, այլ նաև կարծում ենք, որ լուրջ խնդիր է կապված նաև փոխկապակցված անձանց, ուրեմն շրջանակի ընդլայնման հարցը։ Փաստորեն Հայաստանը պատրաստվում է պայքարել կոռուպցիայի դեմ, համագործակցել Եվրամիության հետ այդ ընթացքում, պատրաստվում է 66 ձևով պայքարել և 66 ձևով իրականացնել միջոցներ և, ասենք, իրավապահ մարմինների գործունեության հետ կապված և Կարլ Ուլբրիխտը նշում է, որ համաձայնագիրը հակակոռուպցիոն պայքարի դաշտում ավելի մեծ հնարավորություններ է տալիս։ Այն պարտավորեցնում է հակակոռուպցիոն պայքարում անվերապահորեն կատարել ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիայի կետերը։ Օրինակ, հնարավորություններ է տալիս ապրինի հարստացման կրեգանցման համատեքստում իրականացնել միջոցներ և կյանքի կոչել մեր օրենսական նախաձեռնությունը ոլքանդին։ Համաձայնագիրը այս հնարավորություն բարեփոխումներ անցկացնելու, ավելի խորը հարաբերություններ ունենալ Եվրամիության հետ։ Կարևորվում են նաև պաշտոնյաների գույքի և եկամուտների հայտարարագրման ինստիտուտի թափանցիկությունը, ինչպես և իրական սեփականատերերի ինստիտուտի ներդրումը, սեփականատերերի բացահայտման և թափանցիկության ապահովման համար իրականացված քայլերը։ Կարեն Զադոյանը նշում է, որ արդեն իսկ հասարակության կազմակերպությունների և կառավարության համագործակցության արդյունքում այդ ինստիտուտը ներդրվել է պետական գնումների ոլորտում։ Այս Եվրամիության հետ կնքված համաձայնագրի համատեքստում շատ կարևոր է, որ այդ խնդիրը նաև տեղ գտնի ազատ տնտեսական մրցակցության ոլորտում, որը շատ կարևոր է և արդեն իշխանությունները պետք է հետևական լինեն և լսեն քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ուրեմն հորդորները, առաջարկները։ Համաձայնագրով կարևորվում է նաև ազդարարների ինստիտուտի ներդնումը, որի ուղղությամբ նույնպես արդեն իսկ կատարվել են քայլեր, մշակվել և ընդունվել է օրենք։ Ահա այն, ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։